Շնորհակալություն, Մեծարգո փոխոսնակ։ Այն, ինչ այսօր կատարվում էր, սիրելի քաղաքացիներ, Արկորցնախարարության շենքում եւ դրա առջեւ, որևէ արտարոց երևույթ չէ, եթե հաշվի առնենք հիմնական դերակատարներին ու կազմակերպիչներին։ Հակապետական օրակարգ ունեցող այս խմբակը, որը հանդես է գալիս իբրև խորհրդարանական ընդդիմություն, հերթական անգամ ցույց է տալիս իր դեմքը, այս անգամ հարձակվելով մեր դիվանագետների վրա։ Իրենց իրական կարգախոսն է, որքան վատ Հայաստանի համար, այնքան շանս հնարավորություն իրենց համար։ Ու կատաղել են, որովհետև իրականությանը չեն համապատասխանել իրենց ոչ բարոյական հույսերը։ Եվ հիմա պատմեմ այդ հույսերի մասին, որը իրենք ունեին, ընդ որում հրապարակել էին գրավոր։ Քոչարյանի դաշինքի պատգամավոր Արտուր Ղազինյանը գրել էր, որ Բրյուսելում իր վստահելի աղբյուրները փոխանցել են, թե ՀՀ վարչապետի Շարլ Միշելի եւ Ալիևի հանդիպանը վերջնական տեսքի է բերվելու Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիրը։ Հետո կետեր էր ներկայացրել, թե ինչ է պարունակվելու, վերջում էլ գրել էր, թե բաստացեք խաղաղության դարաշրջանի դարաշրջան կոչվող ամբերապահ կապիտուլացիան։ Ուրեմն հիշեք այս տողերը, այս հորինվածքը եւ ներկայացնեմ փաստերը, որոնք տեղի են ունեցել։ Հանդիպման վերջում ստորագրվել է, ավելի ներեգություն, տարածվել է հայտարարություն, ոչ թե ստորագրվել է որևէ պայմանագիր, տարածվել է հայտարարություն Շարլ Միշելի կողմից, եւ տեսքի չի բերվել որևէ վերջնական պայմանագիր, ինչպես գրել էր Քոչարյանի պատգամավորը։ Հաջորդը, նույն հայտարարության մեջ ասվում է, որ ղեկավարները, եւ ես հիմա ուղիղ մեջբերում եմ, համաձայնեցրել են սկզբունքներ, որոնք կարգավորում են տարանցումը Ադրբեջանի արևմտյան մասից դեպի Նախիջևան եւ Հայաստանի տարբեր մասերի միջև Ադրբեջանի տարածքով։ Ինչ է սա նշանակում, սիրելի քաղաքացիներ, որ Հայաստանի քաղաքացիների եւ բեռների համար, օրինակ, Երասխից երկաթուղով Նախիջևանով հնարավոր լինի հասնել Մեղրի, օրինակ, նույն սկզբունքների շրջանակում, ինչ Ադրբեջանի քաղաքացիների ու բեռների համար, օրինակ, Հորադիզից հնարավոր լինի անցնել դեպի Նախիջևան Հայաստանի տարածքով։ Իսկ ինչ էր գրել Քոչարյանի պատգամավորը իր անպատասխանատու ուսուտ տեքստում, որ իբր նախատեսվել էր, որ Հայաստանը Ադրբեջանին տրամադրի միջանցք, որը պետք է ունենա նույն կարգավիճակը, ինչ Լաչինի միջանցքը։ Այսինքն, այս ակնհայտ հակահայկական Ալիևի նարատիվի խոսույթի տարածումը Հայաստանում ներկայացված էր իբրև անխուսափելի իրողություն։ Բա հիմա պարոնայք Երևանի կենտրոնից հոխորտացող Արցախ փրկող հակապետական գործունեությամբ տարվածներ, ով պիտի պատասխանտա ձեր անպատասխանատու տեքստերի ու հրապարակումների համար, որոնք առնվազն չեն ծառայում Հայաստանի ու Արցախի շահին։ Հիմա ոնց չասել, կարող է ձեր բրյուսելյան աղբյուրը ցամաքել էր կամ չորացել, որ ձեզ այդպիսի ոչ հավաստի տեղեկություններ տվել, թե իրականում աղբյուր չի էլ եղել, իսկ դուք միտումնավոր խաբել ու ապակողնորոշել եք մեր հանրությանը։ Չասեմ, թե ինչպես են կոչում այդպես անողներին, ժողովրդը ինքը գիտի։ Սիրելի քաղաքացիներ, ես լիահույս եմ, որ օրեցօր շիշակի մակարդակը փնտրող ու այդպես էլ չգտնող այս ընդդիմությանը փոխարինելու են գալու իրական պետական շահի մասին մտածող քաղաքական ուժեր, որովհետև իրականությունը աղմուկով ու կենացային հայրենասիրությամբ աղավաղելու ժամանակներն անցալում են։ Իսկ մինչ այդ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր դիվանագետներին։ Շնորհակալ եմ ձեզ այսօրվա եւ բոլոր օրերի ու տարիների պետական ձեր ծառայության համար։ Շնորհակալություն։